Բրյուսելյան հանդիպմանը երկրորդ հայաց ուղղելու կարիքն ունենք, առանց սահմանափակումների ու առանց վայ հայրենասիրության կարիքն ունենք նաև հասկանալու, թե ինչի են պատրաստ Արցախի հայերը, մեկ շաբաթյա վերջնաժամկետ սահմանելով մինչև վճռական գործողությունները, որոնց մասին հայտարարեց նախագահ Արայիկ Հարությունյանը։ Ողջույն, ես Դավիթ եմ, Վաղագնի որդին։ Որոշակի մանրուքներ կան, որոնք ի հայտ են գալիս արդեն բանակցություններից օրեր անց, երբ խոսում են հայաստանյան պրոիշխանական ու ադրբեջանական պրոիշխանական շրջանակները, փորձագետներ, քաղաքագետներ եւ այլն։ Միշտ այդպես է լինում, կամ բաներ, որոնք ամփոփիչ հայտարարությունում միշտ չէ, որ շարտացոլվում են, քանի որ ունեն շատ զգայուն բնույթ։ Ու այդ չհնչեցված բանակցային երանգների մասին խոսում են արդեն այսպես կոչված էքսպերտները, տեղ հասցնելու իրենց իշխանությունների տեսակետները ու ձգտումները։ Ես հավաքագրել եմ ձեր համար հիմնական թեզերը, որոնք հնչում են ոչ թե Փաշինյանի կամ Ալիևի շուրթերից ուղիղ, այլ իրենց խոստակների շուրթերից անուղակի։ Դրա համար եմ հիմա բրյուսելյան հանդիպում փորձելու դիտարկել այդ երկրորդ հայացքով առաջին ներբերանգները մարսելուց հետո, ու դրանք առավելքան ուշագրավ են։ Ադրբեջանը պնդում է, որ Արցախի զինված ուժերը պետք է զինաթափվեն ու դուրս բերվեն Արցախից։ Ինչու՞։ Բաքուն պնդում է, որ պետք է գործարկվի առնվազն երկու ճանապարհ՝ Աղդամ Ստեփանակերտ ու Զանգեզուրի միջանցք։ Միևնույն ժամանակ չկա երաշխիք, որ դրա դիմաց կգործարկվի արդեն Լաչինի միջանցքը։ Եվ ինչպես են Օվերտոնի պատուհանի գործադրմամբ մեզ համոզում, որ Արցախը բեռ է։ Խնդրում եմ մինչև եթերի սկսելը բաժանորդագրվել ալիքին, որովհետև այդքանով արդեն իսկ ահագինց ինձ օգնացեք լինելու ու զարգացնել այս ալիքային հետագային վերածելով համահայկական լրատվական գործակալության։ Պարզապես այս նյութը կիսվելով այլ սոցիալական հարթակներում, թողնելով մեկնաբանություններ և սեղմելով լայքի կոճակը, դուք արդեն դառնում եք համահայկական լրատվական գործակալության մի մասնիկը, իսկ բոլոր աջակիցներին, որոնք ամեն ամիս իրենց ֆինանսական աջակցությամբ ներդրում են ունենում ալիքի զարգացմանը, առանձնահատուկ շնորհակալություն եմ հայտնում։ Գնանք առաջ։ Առաջին հարցը՝ տարածքային ամբողջականությունը։ Այսպես, առաջին հայացքից բրյուսելյան վերջին երակող հանդիպումը որևէ նոր բան չբերեց բանակցային օրակարգ, սակայն կան առաջին հայացքից աննշան թվացող, բայց նշանակալի ազդակներ։ Օրինակ, եթե բրյուսելյան նախկին բանակցությունների ընթացքում խոսում էր տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման մասին, ապա այս անգամ նշվեց ոչ միայն տարածքային ամբողջականությունը, այլև ինքնիշխանությունն ու իրավասությունը այդ տարածքների նկատմամբ ճանաչելու։ Ու սա կարևոր է։ Կարելի է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, սակայն ճանաչելով այդ տարածքային ամբողջականության շրջանակում նաև Բաքվի իրավասությունն ու ինքնիշխանությունը, կնշանակի որևէ կերպ իրավունք չունենալ հետագայում խառնվել այսպես կոչված Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս ճանաչված Լեռնային Ղարաբաղի գործերին, քանի որ դա կդիտարկվի որպես միջամտում հարևան երկրի ներքին գործերի։ Ադրբեջանը հենց սնան էր ձգտում տարիներ շարունակ։ Մենք ասում էինք, որ Արցախյան հակամարտությունը տարածքային վեճ չէ ու կա ժողովրդի ինքնորոշման խնդիր, մինչդեռ Բաքուն ամեն բան անում է, որպեսզի հակամարտությունը դիտարկվի որպես տարածքային վեճ։ Իսկ այդ դեպքում աշխարհն ավտոմատ կանգնելու էր Ադրբեջանի կողքին, ինչպես եւ եղավ, քանի որ որևէ երկիր չի ցանկանում իր տարածքում տեսնել այսպես կոչված անջատողականների, սեպարատիստների, որոնք փորձում են երկրի ներսում ստեղծել այլ պետություն։ Եվ օրինակները բազմաթիվ են, ասենք Իսպանիայում կա Կատալոնիան ու Բասկերի երկիրը, որոնք տասնամյակներ շարունակ պայքարում են Իսպանիայից տարանջատվելու ու անկախ միավորներ ձևավորելու համար։ Իտալիայում կա Սիցիլիան, որը ժամանակին ամենքեր փորձում էր անկախանալ ու դառնալ առանձին պետություն։ Ռուսաստանի Դաշնությունում կա նման բազմաթիվ սուբյեկտներ, այդ թվում նաև Չեչնիան, որը ժամանակին պատերազմում էր ահռելի Ռուսաստանի դեմ անկախ պետություն ձևավորելու համար։ Տարածքային ամբողջականության ու ինքնիշխանության խնդիրների հետ է բախվել նաև Մեծ Բրիտանիան, որն ինչպես գիտեք, կազմված է 4 երկրներից՝ Անգլիա, Հյուսիսային Իռլանդիա, Շոտլանդիա և Ուելս։ Սրանք միասին են կազմում Մեծ Բրիտանիա պետությունը, սակայն մշտապես ներսում եղել են անկախանալու ու առանձին պետություններ ձևավորելու շարժումներ, դրանք կան նաև այսօր։ Անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգներն են բախվում սեպարատիզմի հետ, ասենք ժամանակին Ալյասկայում կային որոշ սեպարատիստական տրամադրություններ, քանի որ նահանգը կտրված էր Ամերիկայի Միացյալ Նահանգներից և ուներ բավարար ռեսուրս ինքնուրույն կենսագործելու համար։ Անջատողականություն կա նաև Կալիֆոռնիայում, սակայն ամենացայտուն անջատողականությունը, այսպես կոչված, Ամերիկայի Միացյալ Նահանգներում արտահայտվում է Տեխասի նահանգում, որ նահագին հարուստ ու էներգակիրներով առանձնացող նահանգ է
և կարող է հանգիստ դառնալ անկախ պետություն ու անգամ մրցակցել Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ որոշ հարցեր։ Եվ վերջապես շատ հեռուն չգինանք, մեր քտիտակ է Վրաստանը, որտեղ կա Աբխազիան ու Հարավային Օսեան, կա նաև Աջարյան ու Սրանք երկնամասեր են, որոնք մշտապես խնդիրներ են առաջացրել Թբիլիսի իշխանությունների համար։ Իրանի հյուսիսում էլ կա առնվազն այսպես կոչված Ադրբեջան երկնամասը, որտեղ մեծամասամբ բնակվում են էթնիկ ադրբեջանցիներ, ադրպատականցիներ, ազերիներ, ինչպես կցանկանաք, և որոնք պատմական տարբեր շրջափուլերում ունեցել են սեպարատ անջատողական տրամադրություններ։ Անկան Չինաստանում կա անջատողականության խնդիր երկրի հյուսիսարևմուտքում, որտեղ մեծամասամբ բնակվում են թյուրքալեզու ուղուրները և որոնք ևս ժամանակին ուզում էին անջատվել Չինաստանից ու դառնալ անկախ պետություն։ Չինացիներն էլ բիրտ ուժով վերցրին ու ուղուրների համար համակենտրոնացման ճամբարներ սարքեցին նրանց այնտեղ այսպես կոչված վերադասիրակելու համար։ Հասկանում եք, չէ՞, թե որքան լուրջ է և փոքրերի և մեծերի համար տարածքային ամբողջականության խնդիրը։ Եվ ահա հանգում ենք Արցախին։ Արցախը ԽՍՀՄ տարիներին եղել է Ադրբեջանի կազմում գտնված ինքնավար մարզ։ Ինչպես Վրաստանի բարակայնում Հարավային Օսեան ու Աբխազիան, այնպես էլ այս դեպքում Լեռնային Ղարաբաղը կայացրել է որոշում անկախանալ Ադրբեջանից ու ինքնորոշվել ԽՍՀՄ փլուզումից հետո, քանի որ ինքնավար մարզի կարգավիճակը տալիս էր Լեռնային Ղարաբաղի բնակչությանը նման հնարավորություն։ Չի ստացվել անել դա խաղաղ ճանապարհով, արվել է ուժով։ Մենք դա արել ենք ուժով։ Սակայն քանի որ տարիներ շարունակ ոչ Հայաստանը, ոչ էլ որևէ այլ երկիր չի ճանաչել Արցախի անկախությունն ու Արցախը մնացել է ինքնահռչակ անկախություն, բանը հասել է նրան, որ տարիների ընթացքում Ադրբեջանի հմուտ քաղաքականության շնորհիվ հնարավոր է եղել խնդիրը հանել ինքնորոշման դաշտից ու մտցնել տարածքային ամբողջականության դաշտ, որտեղ Բաքուն դուրս է եկել հաղթող, քանի որ որևէ երկիր աշխարհում չի ցանկանում կորցնել իր ինքնիշխան տարածներից թիզ անգամ անջատողականության պատճառով։ Բոլորը աջակցել են Ադրբեջանին ավտոմատ։ Իսկ հիմա ուկրաինական ճգնաժամի փուլում տարածքային ամբողջականության հարցն էլ ավելի է սրվել, քանի որ ըստ էության Ռուսաստանի Դաշնությունը կասկածի տակ է դրել մակ անդամ պետության Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը օկուպացնելով դրա զգալի հողերը։ Եվ եթե աշխարհը սա մարսի, ապա կստացվի, որ վաղն էլ Չինաստանը կարող է հեշտությամբ խախտել, ասենք, պայմանական Ղազախստանի տարածքային ամբողջականությունն ու գրավել հողեր։ Պարզ ուղղակի, որովհետև կարող է ու իրեն դա պետք է։ Այսպես, այս հարցում մենք տանուլ ենք տվել տարիներ շարունակ, սակայն 2020 թվականի պատերազմից հետո մեր դիրքերը էլ ավելի թուլացան ու պատերազմը ստացվում է ներկայացվել է աշխարհին որպես Ադրբեջանի կողմից իր այսպես կոչված սուվերեն հողերի դեօկուպացիայի պայքար։ Մինչդեռ խոսքը ամենասկզբում անգամ բանակցային գործընթացում նախկին ունգինում էր բացառապես 7 շրջանների մասին, որոնք պարուրում էին բուն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, ոչ թե հենց Լղիմի մասին։ Իսկ արդեն այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունը Լղիմ 4388 քառակուսի կիլոմետր տարածքը ևս ճանաչում է որպես Ադրբեջանի մաս։ Ավելին, ոչ միայն մաս, այլև իրավասության ու ինքնիշխանության գոտի, որով խոշոր հաշվով հրաժարվում է հետագայում որևէ կերպ աջակցել տեղի հայ բնակչությանը, քանի որ այդ դեպքում Հայաստանը կմեղադրվի, ինչպես նշեցի, հարևան երկրի ներքին գործերին խառնվելու մեջ։ Այս հարցում մենք ունենք շատ ոչ խնդիր։ Արցախի պաշտպանության բանակի լուծավում։ Թեպետ Բրյուսելում կայացած հանդիպան արդյունքներով Շառլ Միշելի տարածած հաղորդագրության մեջ խոսք անգամ չկար Արցախի պաշտպանության բանակի լուծարման մասին, սակայն բանակցությունների հաջորդ օրերին Բաքվի քարոշչամեքենայի պրոիշխանական էքսպերտների շուրթերով գիշեր ու զոր խոսվում է այն մասին, որ Փաշինյանի առաջ դրվել է պահանջ դուրս բերել հայկական զորքերը Լեռնային Ղարաբաղի տարածքից կամ լուծարել այդ զորքերը։ Փաստ չէ նման պահանջ դրվել է թե ոչ, նման հարց քննարկվել է թե ոչ, բայց ադրբեջանական կողմը սա քարոզում է օր ու գիշեր։ Ադրբեջանական կողմը Հայաստանի Հանրապետության կանոնավոր զորամիավորումների դուրս բերմանը հասել էր պատերազմից 1 տարի անց արդեն։ Եվ իրապես որքան էլ ծածկադմփոց անենք, Հայաստանը ուժեր ուներ Արցախում, որովհետև որքան էլ համոզեինք մեզ, որ Արցախը անկախ պետություն է, միևնույն է, Արցախի անվտանգության երաշխավորը Հայաստանի Հանրապետության զինված ուժերն էին, սակայն դրանք դուրս բերվեցին ու դուրս բերման փաստերն էլ հայկական կողմը ներկայացրեց համապատասխան միջազգային կառույցներին ու գործընկերներին, որ հանկարծ ու հանկարծ ապակառուցողական կողմ չդիտարկվի։ Սա չի նշանակում, որ Արցախում չմնացին թեկուս փոքրաթիվ, սակայն արցախյան ուժեր, ու անգամ այս ուժերը խնդիր են ադրբեջանցիների համար, տեսեք։ Պատերազմից հետո Արցախում մնացին ահագին զենքեր, ասել է թե արցախյան պաշտպանության բանակն ունի որոշակի ռեսուրս դիմադրելու համար։ Հստակ հաշվարկել, թե հավանական մարտագործողությունների դեպքում որքան ռեսուրս ունի արցախյան կողմը, քանի օր այն կբավարարի, ինչպիսի ինտենսիվությամբ մարտ վարելու համար,
Չեմ կարող ասել, նման հաշվար չունեմ, բայց այն, որ ադրբեջանական կողմին պաշտպանության բանակի թեկուզ փոքրատիվ, սակայն արկա ուժերը կարող են ահագին անհարմարություններ պատճառել, սա արդեն փաստ է։ Փաստ է նաև, որ Արցախյան բանակում այժմ պատերազմով անցած զինվորականներ են, որոնք լավ գիտեն իրենց տեղանքն ու կարող են հարկ եղած դեպքում դիմել պարտիզանական պատերազմը վարելու մեթոդներին, ինչ ավելի թանկ կարող է արժանալ Ադրբեջանի համար։ Սա կարող է հղի դառնալ շատ լուրջ ու բացասական հետևանքներով արդեն երկրի ներսում, եթե հայկական կողմը, խոսքը Արցախի պաշտպանության բանակի մասին է, չկարողանա վարել, ունակ չլինի, չունենա ուժ վարել կանոնավոր ու դասական պատերազմ, ինչպիսին էր 44-օրյան, սակայն դիմի պարտիզանական պատերազմի վարման, ապա այդ անկայունությունը կարող է այլ օջախներ ծնել նաև Արցախից դուրս, Ադրբեջանի տարբեր շրջաններում, հետևաբար Ալիևը դրել է Արցախի պաշտպանության բանակը օր առաջ զինաթափելու ու զինվորներին Արցախից առաջին հերթին դուրս վռնդելու նպատակ։ Պայմանական ենթադրենք, որ Բաքվին հաջողվում է զինաթափել պաշտպանության բանակը, ինչ ես անձամբ անհավանական եմ համարում, սակայն զինաթափումից հետո Արցախում են մնալու, կրկնում եմ, պատերազմով անցած, մարտով անցած պատրաստի զինվորականներ, որոնք ունեն կենսափորձ ու գիտելիքներ։ Եթե նրանք շարունակեն բնակվել Արցախի տարածքում, սա ևս դառնալու է դանդաղ գործողության ռումբ Ալիևի համար, հետևապես նրանք ոչ թե ուղղակի պիտի զինաթափվեն, ինչպես ցանկանում է Ալիևը, այլ պիտի հեռացվեն Արցախից։ Հենց այդ նպատակով էլ Իլհամ Ալիևը պարբերաբար խոսում է, որ քրեական պատասխանատվության կենթարկի նրանց, որոնք պատերազմել են Արցախյան առաջին ու երկրորդ պատերազմներում, եթե վերջիններս չհանձնվեն, եթե հանձնվեն, ապա կլինի համաներում, ինչպես ինքն է ասում։ Ալիևը վախ է տարածում, իրականում վախենալով։ Ալիևը ուզում է դուրս բերել բոլոր կռվածներին Արցախից, հետագայում նրանց փորձը կրկին ներդնելու տարբերակները բացառելու համար։ Եվ եթե նախկին մարտիկները Արցախից դուրս գան ու այնտեղ մնան ոչ մարտական ուղի անցածները, ապա նրանց հպատակեցնելը դառնալու է ավելի դյուրին, հետևաբար Ալիևը փորձում է ոչ միայն զինաթափել Արցախի պաշտպանության բանակը, այլև դուրս բերել Արցախից բոլոր ծառայողներին, սպառնալով դատել նրանց։ Այդ է պատճառը, որ ադրբեջանական կողմը Արցախի զինծառայողներին փորձում է ներկայացնել որպես հայկական զինված ուժերի ծառայողներ, քանի որ աշխարհում արդեն կա կոնսենսուս, որ Հայաստանի զինված ուժերը չեն կարող մնալ Արցախում, և քանի որ նման նարատիվով Բաքուն արդեն մի անգամ հասել է հայկական զորքերի դուրս բերմանը, ապա հույս ունի, որ հիմա ևս Արցախի պաշտպանության բանակի զինծառայողներին, բնիկ արցախցիներին, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հետ կապելով և նրանց խառնելով հաջողելու է։ Գնանք հաջորդ ու ուստիս ամենավտանգավոր մասին՝ հաղորդուղիների ապաշրջափակում։ Իլհամ Ալիևը Բրյուսելում տևած 3-ժամյա բանակցությունների ժամանակ առաջ է բերել Աղդամ Ստեփանակերտ ավտոճանապարհի վերաբացման թեզը, այն ներկայացնելով որպես տարածաշրջանի ապաշրջափակման բաղադրիչ մաս։ Թեպետ Ալիևը Աղդամ Ստեփանակերտ ավտոճանապարհի բացման հիմքում դնում է հումանիտար կոմպոնենտը աշխարհին ավելի հասկանալի դառնալու համար, սակայն իրական նպատակներն են, նշեմ հերթականությամբ, Լաչինի միջանցքի ապա լեգիտիմացումն ու դրա կարգավիճակի չեղարկումը, նոյեմբերի 9-ի ստատուս քվոյի չեղարկումը, արցախցիներին ադրբեջանական պարենից կախվածության մեջ դնելու ցանկությունը, Աղդամ Ստեփանակերտ ավտոճանապարհի բացման հիմքով բռնի ինտեգրացիայի մեկնարկ։ Մենք դեռ շրջանցում ենք ամենաառանցքային հարցը՝ Մեղրիով ճանապարհը, բայց դրան էլ կգանք։ Մինչև դրան հասնելը ուղղակի փաստեմ, որ Ալիևը Փաշինյանից ստացել է ինչ սիրտն ուզել է, շատ հեռուն չգնանք էլ, ևս մի քանի հերթական նշումով։ Մինչև 2020 թվականի պատերազմը, որքան էլ հասարակության շրջանում հեղափոխական ֆոնի վրա միասնություն էր նկատվում, միևնույն է, խորքային իմաստով հասարակությունը պարակտվեց, կային նախկիններ ու ներկաներ ու Փաշինյանը հեղափոխական լավագույն տրադիցիաներով չեղարկեց ամեն ինչ, ինչ եղել էր իր իշխանության գալուց առաջ, սա առաջին նվերն էր Ալիևին Հայաստանի հայաստանյան հասարակության պարակտումը։ Երկրորդ նվերը Փաշինյանի կողմից Ալիևին հենց իր Փաշինյանի անփորձություններ բոլոր առումներով, ինչպես բանակցային սեղանի շուրջ, այնպես էլ պետական կառավարման, ռազմական գիտելիքների ու առհասարակ համաշխարհային իրավիճակի ընկալման մասով։ Արդեն բուն պատերազմի մեկնարկի պահին Փաշինյանը Ալիևին նվիրեց համապետական հայկական բարդակ ու քաոս, որից Ալիևը օգտվեց լիուլի։ Արդեն պատերազմի վերջում Ալիևը առանց պատերազմը շարունակելու, առանց կռվի ստացավ Արցախի բոլոր 7 շրջանները, առանց բացառության, այդ թվում նաև Քաշաթաուն ու Քարվաճառը, և Փաշինյանը, որը կարող էր պայքարել պատերազմը հրադադարի պահին կանգնած բնակեցերում զորքերը պահպանելու համար, վախի մթնոլորտի ներքո զիջեց նաև դա ու մնաց արդեն լղիմի
մի մասը, այն մասը, որ մենք տեսնում ենք հիմա, անգամ ավելի քիչ, քան նախնական պայմանավորվածությունների ժամանակ։ Հետո Փաշինյանը Ալիևին նվիրեց 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրությունները, որոնք շեղեցին հանրային ամբողջ օրակարգը պատերազմի հետևանքների չեզոքացումից դեպի ներքին պայքար։ Իսկ հետո ամեն ինչ ընթացավ հալած յուղի պես։ Հայաստանը ենթարկվում էր ագրեսիայի, կորցնելով սուվերեն տարածքներ, առանցքային բարձունքներ, իսկ Փաշինյանը հրաժարվում էր դրանք հետ բերել, չհրահրելով նոր պատերազմ։ Հետո Փաշինյանը համաձայնվեց բանակցային օրակարգը բաժանել երկու մասի, մեկը Արցախով, մյուսը Հայաստան-Ադրբեջանով, ինչն էլ Բաքվի հիմնական պահանջներից մեկն էր։ Հետո Ալիևը հասավ Փաշինյանի կողմից Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչմանը, անգլավներն ու Արցախը ներառյալ։ Հետո Փաշինյանը բաց թողեց նաև գերիների վերադարձի հարցը, հայ գերիներին թողնելով Բաքվում որպես քաղաքական պատանդ։ Շարունակեմ, կարծում եմ արժի, որովհետև կամաց-կամաց մոտենում ենք հաղորդուղիների, ամենակարևոր հաղորդուղիների։ Փաշինյանը թույլ տվեց նաև, որ ռուսները հրաժարվեն Լաչինի միջանցքից, պարտավորվեց նոյեմբերի 9-ի փաստաթղթի զրոյացման պայմաններում միևնույն է բացել հաղորդուղին մեղրիով, թեկուզ մեր վրա թանկ ծախելով այն հանգամանքը, որ ինքը թույլ չի տվել, որ այդ ճանապարհը դիտարկվի որպես միջանցք, և վերջ։ Իսկ հիմա արդեն Բրյուսելյան հարթակում մստեղության Փաշինյանը լուր համաձայնություն է տալիս Ալիևի այն առաջարկին, թե Աղդամ Ստեփանակերտ ավտոճանապարհը պետք է գործի, այն էլ հումանիտար բեռների փոխադրման համար, և ինչի դեմ հենց հիմա պայքարում են Արցախում։ Ավելին, Շարլ Միշելը նույնականացնում է Ստեփանակերտ Աղդամ ավտոճանապարհն ու Լաչինի միջանցքը, այն այս անգամ անվանելով ոչ թե միջանցք, խոսքը Լաչինի մասին է, այլ ճանապարհ։ Ու սա հարմարավետ ու հարկավոր է նաև Շարլ Միշելին ու Եվրոպային առհասարակ, որովհետև Ալիևը, օգնելով չեղարկել նոյեմբերի 9-ով հաստատված ճարտարապետությունն ու ստատուս քվոն ըստ էության, արևմուտքին օգնում է նաև չեղարկել ռուսների ներկայությունը հարավային Կովկասում, Լեռնային Ղարաբաղում, գուցե նաև հետո Հայաստանում։ Լաչինի միջանցքը ռուսները պահպանել էին իրենց անխոչնդոտ մուտքն ու ելքը Արցախ ապահովելու համար, ու հենց դրանից էր բխվում նաև հայերի անխոչնդոտ մուտքն ու ելքը Արցախի Հանրապետություն։ Սակայն ռուսների փնթիության ու ապիկարության հետևանքով ադրբեջանցիները, թուրքերի հովանու ներքո, ստացան ռուսներից այդ միջանցքը և տիրացան նրան։ Հիմա գնում են ավելի հեռու, ոչ միայն Կարմիր խաչին են համոզում, որպեսզի հումանիտար օգնությունը իրականացվի հենց Աղդամ Ստեփանակերտ ճանապարհով, այլև ռուսներին են պարտադրում, որպեսզի իրենց զորքերի մատակարարումներն իրականացվի Ադրբեջանի տարածքով, Աղդամով։ Այո, ռուսները դեռևս շարունակում են իրենց կարևոր ռազմական մատակարարումներն Արցախ իրականացնել օթային ճանապարհով, ուղղաթիռներով, սակայն Պարենի հասանելիությունը ապահովվում է արդեն Աղդամով։ Ասել է, թե Ալիևը արդեն իսկ փոխել է ռուսների հոսքի հունը դեպի Արցախ և մնում է փոխել նաև Կարմիր խաչի հոսքը դեպի Արցախ, իսկ դրան արդեն հաջորդելու է հայերի հոսքը դեպի Աղդամ։ Իլհամ Ալիևն այս ճանապարհով ստանում է լրի վերահսկողություն։ Չէ՞ որ ի վերջո վերահսկելով Արցախի բոլոր մուտքերն ու ելքերը դու ավտոմատ վերահսկում ես ամբողջ տարածաշրջանը։ Մի պորտալարը Լաչինի միջանցքը փակված է, փոխարենը բացվում է մյուս պորտալարը՝ Աղդամը, բայց արդեն ադրբեջանական։ Եվ որքան էլ Հայաստանի Հանրապետության իշխանությունները պնդեն, որ ոչ մի միջանցքային տրամաբանություն էլ արդեն մեղրիում չի լինելու, միևնույն է, բարեկամներ, ես չեմ հավատում, որ հայկական բեռները, թեկուզ երասխով դեպի Նախիջևան, ապա մեղրի, Ադրբեջան ու Ռուսաստան մեկնելու են, չեն մեկնելու։ Ադրբեջանը մեզ համար փոխադարձաբար որևէ երկաթգից թույլ չի տալու աշխատ։ Սա Հայաստանի Հանրապետության տնտեսությանը որևէ օգուտ չի բերելու։ Ալիևը հիմա չէ, որ մի ձեռքով փորձելով կոտրել Հայաստանը, հետո այդ նույն ձեռքով էլ օգնի, որ Հայաստանը հարստանական վերականգնի, չի լինելու սա։ Եթե այդպես է, թող երկաթգիցը Հայաստան մտնի Ղազախով, ոչ թե Քաշաթաղով։ Եվ երկրորդը, Սյունիքի հարավում չկան երևելի արդյունաբերական այնպիսի կոմպլեքսներ, որոնց արտահանվող ապրանքը կարող է այդ երկաթգծով հասցվել Ռուսաստան կամ այլ ուղություններ։ Ինչ արդյունաբերական պոտենցիալ էլ կա ռուսական կապիտալով է, այն է, ռուսներն են արտահանելիքը արտահանելու իրենց իսկ երկաթգծով։ Ինչպես ուզում ես պտտիր, օգուտ խաղող մենք չենք, հետևապես բարեկամներ, հաղորդուղիների մասով էլ ըստ էության Ալիևը ստանում է ամեն ինչ բանակցվել է նոյեմբերի 9-ի փաստաթղթով, անգամ ավելի։ Եզրահանգումը շատ բարդ չէ, իրականում մենք տալիս ենք այն, ինչ ուզում է Ալիևը, ուղղակի տալիս ենք հետս հետ է փուլային, ոչ թե միանգամից փաթեթային։ Ու սա էլ տրամաբանական է, եթե Փաշինյանը ամեն բան տար միանգամից, սա աչքեր ծակելու, հանգեցնելու էր քաղաքական լարվածության ավելացման և որպես հետևանք իշխանափոխության։ Սակայն Փաշինյանը վարվում է խելացի, այն ինչ տալու է, բաժանում է հատվածների, նախապես տրամադրում է հասարակությանը, աշխատում է Օվերտոնի պատուհանը։ Սկզբում ստեղծվում է տեղեկատվական առիթը, այսպես ստուգվում է հանրային տրամադրությունը, եթե այն բացասական է, գործընթացը հետաձգվում է կամ չեղարկվում լավագույն դեպքում, եթե այն դրական է ընդունվում կամ
անտարբերության է մատնվում, ապա հաջորդ փուլով իշխանությունը առաջ է քաշում այդ գործընթացի արդեն քաղաքական բազիսը։ Վերդիշխանական շրջանակներն ու ենթակայության տակ գտնվող լրատվամիջոցները, պրոիշխանական փորձագետներն ու падգամավորները ակտիվ սկսում են քննարկել հանրային դաշտում, թե որքան անհրաժեշտ է գնալ այս կամ այն քայլին, այս կամ այն լուծմանը, պատճառաբանելով, որ դրանով կկանխվի պատերազմը կամ կլինի հայանապաստ լուծում։ Վերջին փուլով գործընթացը մտնում է ավարտական ֆազա, գործարքը իրականացվում է։ Դժվար չէ հիշել, օրինակ, նույն Շուշիի անկումը։ Սկզբում շրջանառվեց, որ այն ընկել է, ապա հանրային կարծիքի հարվածների ներքո լուրը հերկվեց։ Հետո հետս հետե շրջանառվեցին լուրեր, որ քաղաքի համար ընդնանում են ակտիվ մարտական ու ցաներ գործողություններ, եւ որ մեր մարտիկները ամեն գնով փորձում են պաշտպանել քաղաքը, ինչը ճշմարտություն է։ Այդ ժամանակ արդեն իսկ հայկական կողմին պարտադրվում էր գնալ քաղաքական լուծման ու հանձնել քաղաքը, պարզապես սրա մասին չգիտեինք մենք, լայն հասարակությունը։ Եվ երբ քաղաքական լուծումն արդեն ակնհայտ էր, Օվերտոնի պատուհանն աշխատեց։ Բոլորս հասկանում էինք, որ Շուշիում վիճակը բարդ է։ Հասարակության մշակման ավարտին Փաշինյանն արդեն, երբ որ դրամադրել էին, որ Շուշին պիտի ինքնի, ստորագրեց նոյեմբերին փաստաթուղթը և դրան զուգահեռ, արդարացնելով հետնահանջը, հայտարարեց, թե այսպիսով ինքը փրկել է 15-ից 20,000 զինվորի կյանք, թույլ չտալով, որ նրանք հայտնվեն շրջապակման մեջ։ Մինչդեռ հիշեցնեմ, եթե անգամ Լաչինի միջանցքը փակվեր, հայկական տիրապետության տակ շարունակում էր մնալ քարվաճառն ու քարվաճառով Հայաստանին կապող ճանապարհը, ու եթե կարիքը լիներ, մենք ունեինք այլընտրանքային պորտալեր։ Ինչևէ, կարծում եմ հասկացաք, թե ինչպես է աշխատում Օվերտոնի պատուհանն ու ինչպես են հանրությանը հետս հետե նախապատրաստում այս կամ այն զիջման։ Գուցե շատ չեղվեցի, սակայն հիմա էլ մեզ փորձարկում են արդեն Աղդամ-Ստեփանակերտ ավտոճանապարհի գործարկման օրակարգի շուրջ։ Այս պահին ադրբեջանական կողմը Լաչինի միջանցքին այլընտրանք է ուզում դարձնել Աղդամով ճանապարհը։ Եվրոպացիներին արդեն համոզել են։ Շարլ Միշելը դեմ չէ այս ճանապարհով ադրբեջանական այսպես կոչված հումանիտար օգնության մուտքին։ Ավելին, Բրյուսելյան հանդիպան ժամանակ կարծես Փաշինյանն առ հասարակ ներկա չի եղել այս հարցի քննարկմանը, քանի որ երբ որոշվում էր, թե Աղդամով կարող է հումանիտար աջակցություն մուտք գործել Արցախ։ Օրինական հարց պիտի որ առաջանար. ինչու պիտի հումանիտար աղետ ստեղծած կողմը Ադրբեջանը փորձի հումանիտար նոր միջանցք բացել ի աջակցություն արցախցիների։ Թող Փաշինյանի աջակիցներն ինձ դատապետեն, որքան կցանկանան։ Քննադատությունների չեմ խուսափում, եթե դրանք հիմնավորեն ու կառուցողական, իսկ ոչ կառուցողական ու դատարկամիտ քննադատություններին արդեն ականջալուրել չեմ լինում, որովհետև ժամանակ ու նյարդ չունեմ դրա համար։ Բայց Փաշինյանը այդ հանդիպմանը կարծես կրկին համաձայնվել է թշնամու կողմից առաջ քաշված բոլոր պահանջներին ու լուր հետևել, թե ինչպես են Շարլ Միշելն ու Իլհամ Ալիևը երկուսով իր աչքի առաջ քննարկում Արցախի հյուծման հարցը։ Ուսագիվս քաղաքական պլան է, հյուծել այնքան, մինչև Արցախ հայերը ուղղակի կհանձնվեն։ Իսկ եթե այդպես չէ, ապա թող Փաշինյանը խոսի ու ասի, թե ինչպես ստացվեց, որ քննարկման առիթ դարձավ այդ նոր ճանապարհի գործարկումը։ Թող պատմի, թե ինչու Միշելի ավարտական ամփոփիչ հայտարարության 6-րդ կետով խոսքը չէր գնում հայ ռազմագերիներին Հայաստան վերադարձնելու մասին, այլ գնում էր խոսք երկու ադրբեջանցի դիվերսանտներին Ադրբեջանին հետ վերադարձնելու մասին։ Թող ինքը պատմի, թե ինչպես օրակարգից դուրս եկավ Բաքու Ստեփանակերտ ուղիղ շփումների միջազգային մեխանիզմի ձևաչափը։ Այդ ինչպես ստացվեց, որ հայկական կողմը հրաժարվեց միջազգային մեխանիզմից ու տակը մնաց բացառապես Բաքու Ստեփանակերտ ուղիղ երկխոսության հարցը, որտեղ Արցախը լինելու է ոչ թե քննարկողի, այլ լուրը լսողի ու համակերպվողի կարգավիճակում։ Ես գիտեմ, որ մեր հասարակության մեջ շատ են լվացված ուղեղներով նրանք, որոնք ամեն մի մարդու ամեն մի տեսակ խոսքի մեջ պատվեր են տեսնում և հիմա էլ են տեսնելու խոշորժվող տարբերը։ Ուզում են դավադրապաշտության հետևից ընկած ականջներ տեսնել յուրաքանչյուր մարդու հետևում, բայց մի պահ անջատեք ձեր այդ դավադրապաշտականությունը, մի պահ դադար տվեք ու հասկացեք, թե ինչ է տեղի ունենում հիմա։ Խոսքս հասկացողներին չեմ ուղում, ուղում եմ նրանց, որոնց թվում է, թե ամեն բան նորմալ է, որ ամերիկացիները կոգնեն, որ եվրոպացիները կաջակցեն, որ ինչ-որ մեկը մեր փոխարեն մի գործ կանի։ Չէ, տղերք, գիտեք ինչու է Շարլ Միշելը կողմ, որպես Աղդամ Ստեփանակերտ ավտոճանապարհը գործարկվի։ Շատ պարզ, Շարլ Միշելին ու Արևմուտքին առհասարակ պետք է, որ Արցախում որևէ մեկը սովամահ չլինի։ Ու կապ չունի ինչ ճանապարհով, որովհետև եթե Արցախից սկսեն ստացվել սովամահության տեսարաններով տեսանյութեր, ապա Եվրոպան ստիպված է լինելու պատժամիջոցների դիմել և կոշտ քայլեր ձեռնարկել Ալիևի նկատմամբ, մինչդեռ ոչ Եվրոպան, ոչ Ամերիկայի մեծելնանները, ոչ էլ Ռուսաստանի դաշնությունը նման բան անել չեն ուզում, քանի որ Ադրբեջանն ավելի արժեքավոր խաղացող է բոլորի համար, քան Հայաստան։ Արևմուտքի համար ևս կարևոր է, որ սովի տեսարաններ Արցախի չստացվեն, հակառակ դեպքում 2023 թվականին Եվրոպան բախվելու է Բոսնիայի Սերեբրենիցայում տեղ գտած իրադարձությունների պես դեպքերի, սակայն արդեն
Արցախում արևմուտքի համարեական չէ, թե ում ձեռքից հաց կուտեն արցախցիները, կարևոր է ուտեն ու չզոհվեն, որովհետև սա հանգեցնելու է պատասխան գործողությունների։ Եվ հիմա արցախցիներից պահանջում են հենց դա՝ ուտել Ադրբեջանի տված հացը, իսկ սա կնշանակի հպատակվել, խոստովանել, որ այլևս ձեռքերը վեր են բարձրացված, սպիտակ դրոշը տեսանելի է հանձնումը անխուսափելի, ու կջնջվի Հայաստանի նորագույն պատմության վերջին 35 տարիների պատմական պայքարը։ Վստահ եղեք, որ Հայաստանն այս դեպքում այլևս չի կարող կոչվել Հայաստանի երրորդ հանրապետություն, քանի որ երրորդ հանրապետության հիմքում դրված բոլոր սկզբունքներն ու նպատակները խաթարված է։ Ստացվում է, որ 2018-ի հեղափոխությամբ մենք իրավամբ մտանք 4-րդ հանրապետության փուլ, որում չկա Լեռնային Ղարաբաղի հիմնահարց, քանի որ այն լուծվեց նոր պատերազմով։ Ուզում եմ ինձ ճիշտ հասկանաք, քանի որ գիտեմ նաև, թե որքան խայտաբղետ են մեր կարծիքները շատ դեպքերում։ Ես մեղադրանքներ հնչեցնելու նպատակ չունեմ, քանի որ չունեմ քաղաքական որևէ նախապատվություն, բայց ես ծնվել եմ 3-րդ հանրապետության մեջ, ու այդ հանրապետության կայացմանը զուգահեռ ինքս էլ կայացել եմ։ Դրանում առկա բոլոր բացերով ու առատներով, բոլոր անհաջողություններով ու հաջողություններով, երրորդ հանրապետությունն իմ հանրապետությունն է։ Եվ որևէ մեկը, լինի Փաշինյանը, Քոչարյանը, Սարգսյանը, թե Լևոն Տեր-Պետրոսյանը, չեն կարող համոզել, որ դու քո ամբողջ անցյալ ուղղակի ջնջես։ Փաշինյանն էլ չի կարող համոզել, որ 2018-ի հեղափոխությունից առաջ մենք չենք ապրել ու ոչինչ չի եղել, և միայն իր գալով է այս պետությունը պետություն դարձել։ Նույնը վերաբերվում է գերբի փոփոխությանը, ազգային սիմվոլի Արարատի ուրացմանը եւ այլն։ Ընտրողը Փաշինյանը ինքը վետալուց վստահ է, մտածել է Շուշիի ու Հադրութի դեօկուպացիայի մասին, ոչ թե գերբի ու Արարատի չեղարկման մասին։ Վերջապես կրկնում եմ, որևէ մեկը իրավունք չի տվել ջնջել իմ հիշողությունը, ինչպես Հայաստանի, այնպես էլ Արցախի հետ կապված, ինչպես իրավունք չի տվել ջնջել 120,000 մարդկանց ճակատագրերը։ Իսկ հիմա ըստեղության մենք գնում ենք այդ ճակատագրերը վերախմբագրելու ճանապարհով, կարծես զավակը ծնողի հետ ապրի 50 տարի, վերջում գաս ու ասես, որ ծնողն իրեն է չէ, ինքը առհասարակ ծնող չունի ու պետք է այդ գաղափարի հետ զավակը համակերպի 50 տարեկանում, որովհետև իբրև այլ ընտրանք չկա։ Սա չի աշխատել ու չի աշխատել, այլ լուծումներ են պետք, եւ որքան էլ Փաշինյանը ըստեղության փորձի ամեն կերպ մանևրել ու ոչ դասական միջոցներով մտնել բանակցությունների մեջ, լինել անկանխատեսելի ու անսպասելի լուծումների մեջ, մենք հասկանում ենք, որ դրանք չեն գործում, դրանք կարճաժամկետ մանևրներ են, չեն աշխատել ու արդյունավետ չեն լինել ու հետագայում, վերջապես ժողովրդի հետ անկեղծ ու թափանցիկ է պետք լինել, ոչ թե ուղղորդել այնպես, ինչպես անհրաժեշտ է քո քաղաքական նպատակներին, այլ առաջնորդվել հանրային շահով։ Գիտեմ, պարոն այդ իշխանավորներ, գիտեմ, որ իշխանությունը քաղցր պտուղ է, որ ուզում է սանդաթար ուտել, սակայն երբ ագահություն ես ցուցաբերում, այդ պտուղն ուղղակի կոկորդիտ է կանգնում, ամփոփ է։ Արցախում հիմա ծայրահեղ իրավիճակ է, և եթե որևէ մեկը սա չի ընկալում, ապա ուղղակի վերցրեք հեռախոսը ու պատահական արցախյան մի համարով զանգեք ու հարցրեք. Հարազատ, ինչպես ես, ինչպես է օրը սկսվել, ինչ ես կերել, ինչ ես անելու օրվա ընթացքում, որ երեխատ մի բան ուտի։ Վստահ եմ, որ պատասխանները հրճվանք չեն առաջացնելու, այլ արդյունք։ Ինձ սպանում են անտարբերությունը, որ շատերի մոտ արտահայտվում է արդեն ցինիզմի մակարդակի, ու հետաքրքիր, եթե թշնամին հենց հիմա պաշարի Գյումրին կամ Վանաձորը, որտեղ բնակվում են գրեթե նույնքան հայեր, որքան Արցախում, ապա մենք պիտի մեղադրեինք քաղաքային իշխանություններին, որ թույլ տվեցին դա։ Արդյոք մենք պիտի մի կողմ քաշվեինք ու կարծեինք, լավ է, որ Գյումրիում ու Վանաձորում չենք ապրում, մեր խնդիրը չէ։ Իսկ եթե պաշարվի Երևանը, կուզենայիք, որ Գյումրեցին կամ Վանաձորցին մտածեին, ինչ ուզում են, թող անեն, մենք ինչ կապ ունենք։ Վստահ եմ, որ ոչ, մեզ պետք չէ համոզել հրաժարվել հարազատից։ Ես իմ հորից ու մորից, զավակից հրաժարվել չեմ կարող, որքան էլ զենքը ծոծրակի սպահեն ու ասեն, կամ կմեռնես, կամ կհրաժարվես։ Եթե լմեց հարց է, զենքը ծոծրակի սպահողը կունենա համարձակություն կրակելու։ Իսկ եթե ունենա, էլ ապա քանի կոպեկ կարժենա իմ հետագա կյանքը, եթե ես ուրանամարյում ես։ Որքան էլ էմոցիոնալ դիտարկեմ իրավիճակը, միևնույն է, հաղորդումը փակելու եմ ռացիոնալ։ Արցախն ուղղակի հողագտոր չէ, իսկ Արցախում ապրող հայերն էլ ուղղակի հայրենակիցներ չեն։ Արցախը գործոն է հենց Արցախը հայերով, որոնք թույլ չեն տալիս հիմա, որ հետո պաշարվի Երևանը, Գյումրին ու Վանաձորը։ Եթե մենք ժամանակին կանխեինք Վանի ու Կարսի անկումը, ապա Սարդարապատում կյանքի ու մահվան կռիվ չէինք տա, մեզ պահելով ընդամենը մի փոքրիկ թիզհող։ Հիմա ևս իրավիճակը նույնն է, եթե մենք թույլ տանք Ստեփանակերտի անկումը, ապա ինչ գիտենք, թե երբ է հերթը հասնելու Սիսիանին, Գորիսին, Եղեգնաձորին ու Արարատին և այլն։ Պատմությունը բաց դասագիրք է, սխալները շտկել է պետք, ոչ թե կրկնել։ Ես Դավիթն եմ, Վահագնի որդին, իմաստություն բոլորիս։